Շնորհակալություն, հաջորդ հարցի համար Ծառուկյան խմբակցության պատգամավոր Իվետա Տոնոյան, խնդրեմ Շնորհակալություն, պարոն Մելքումյան, պարոն նախարար, վերջին տարիների ընթացքում, անկախության տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետությունը մի շարք միջազգային կոնվենցիաներ վավերացրել է եւ նաեւ մեր օրենսդրության շրջանակներում բազմաթիվ օրենքներ ընդունվել են, որոնք այս կամ այն կերպով պետք է ամրագրեին, ֆիքսեին հաշմանդամություն ունեցող մարդկանց իրավունքների պաշտպանությունը եւ այլն եւ այլն։ Սակայն գործնականում, նայելով վիճակագրությանը, որը շարունակում է դեռևս մտահոգիչ մնալ, այս մասով դրական տեղաշարժ առանձնապես չունենք։ Ես կուզենայի հարցս ուղղել հատկապես հաշմանդամություն ունեցող մարդկանց ընտրական իրավունքի կիրառման հետ կապված մտահոգությունս բարձրաձայնել, մասնավորապես առ այն, որ հասարակ ընտրատեղամասերի մատչելիության առումով լրջագույն խնդիրներ ունեն այդ մարդիկ, եւ ել չեմ ասում առաջարկված նախընտրական գործընթացների ժամանակ տեղեկատվություն ստանալու հարցում ունեն լուրջ խնդիրներ, մասնավորապես նույն այդ քարոզարշավների ընթացքում տեղեկատվությունը, թե ինչի համար պետք է իրենք այսպես քվյարկեն, շատ հասանելի եւ մատչելի չի լինում տարբեր տեսակի հաշմանդամություն ունեցող մարդկանց համար։ Սա մեկ, եւ երկրորդն էլ կուզենայի հստակեցնել, վերջին տարիներին հաշմանդամություն ունեցող մարդկանց կարգավիճակի պաշտոնական ձևակերպման հետ կապված, որովհետեւ նախկինում արձանագրված 210,000 հաշմանդամ մարդկանց փոխարեն ներկայումս ունենք թիվը նվազել է, եւ այս առումով հստակեցման խնդիր անհրաժեշտ կա։ Այս մասով ինչ գործընթաց է տեղի ունենում եւ առաջիկայում կան արդյոք նախանշված ծրագրեր սրա հետ կապված։ Շնորհակալություն Տիկինտոնյան, ինչ վերաբերում է հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների իրացմանը, ես իսկապես կարծում եմ, որ այս օրենքի նախագծով, նախանշելով բոլոր ուղղություններով անհրաժեշտ քայլերը, մենք հիմքն ենք նախադրյալն ենք դնում, ելնելով անհատական անձանց ծառայությունների մատուցման ծրագրից, որովհետև այդպեսի հասկացություն ունենք նաև, այսինքն յուրաքանչյուր անձի վերաբերյալ ծառայությունների անհատական ծրագիր է կազմվելու, գնահատելով նրա խնդիրներն ու կարիքները, որը նաև դուրս է բերելու, որից նաև դուրս է գալու ըստ էության ծրագրի արդեն համալիր կամ տարեկան ծրագրի առաջնահերթությունները, ելնելով անձանց հենց անհատական կարիքներից, որովհետև բոլորս հասկանում ենք, որ մենք իսկապես շատ մեծ անելիքներ ունենք, որովհետև ժամանակի ընթացքում նույն շենքերը, շինությունները, այդ թվում հասարակական նշանակության, մշակութային, մարզական եւ այլն, որոնք կառուցվել են, այս չափորոշիչներին բացարձակապես չեն բարել, բայց հիմա այս օրենքի նախագծով դրվել է, որ նախ նոր կառուցվողների մասով միանշանակ է, որ պետք է չափորոշիչներին համապատասխան լինեն, իսկ ինչ վերաբերում է գործողներին, դրանք պիտի ունենան խելամիտ հարմարեցումներ, եթե հնարավոր չի դրանք վերակառուցել եւ հարմարեցնել, որովհետեւ կան նաեւ աջակցող տեխնոլոգիաներ ու տարբեր մեթոդներ աշխարհում տարածված, որոնք կիրառելու դեպքում մենք հնարավորություն ենք ստեղծում հաշմանդամություն ունեցող անձանց համար ունենալ հավասար հնարավորություններ։ Այս առումով օրենքը իսկապես շատ կարևորում եմ, քանի որ նախադրյալները, որոնք նախատեսված են օրենքում լիարժեք կիրառելու պարագայում, մենք այս ոլորտներում լուրջ առաջընթաց ենք ունենալու, այդ թվում ձեր նշած նաև տեղեկատվության մատչելիության առումով եւ մյուս խնդիրների հետ կապված։ Ինչ վերաբերում է հաշմանդամություն ունեցող անձանց թվականակին եւ ընդհանրապես այսինքն հաշմանդամություն ունեցող անձ ճանաչելու գործընթացին, ես նշեցի, մենք այս օրենքի նախագծով ընդ որում ուժը կորցրած ճանաչելով 93 թվականի օրենքը 3 հոդվածներ թողնում ենք, առաջարկում ենք թողնել ուժի մեջ, որը վերաբերում է հենց բժշկասոցիալական փորձաքննությանը, եւ մենք հանձնաժողովում քննարկել եւ պայմանավորվել ենք նաեւ հանձնաժողովի Արոն Ասատարյան, ներողություն, թույլ տանք Տիկինտոնյան արձագանքի, որպեսզի հարցը տարողունակ է, հնարավոր լինի շարունակել։ Խնդրեմ Տիկինտոնյան։ Շնորհակալություն, իսկապես կարգավիճակի հետ կապված կխնդրեի մանրամասնեիք, եւ ֆինանսական աղբյուրները արդյոք օրենքի կենսագործման հետ կապված բյուջեի միջոցներ, միջազգային կառույցների դրամաշնորներ, ինչ այսպես հստակ կարող եք ասել, թե ինչ ճանապարներով ու մեխանիզմներով են, քանի որ ինչպես արդեն հասկացանք եւ բավականին ծախսատար, նույն թե քահարթակների կառուցում, ֆիզիկական միջավայրի մատչելիության հարցը կանոնակարգելու համար բավականին մեծ միջոցներ են անհրաժեշտ։ Միանգամից դրան առադարնամ, որ բոլոր հնարավոր միջոցները, այսինքն պետական բյուջեով նախատեսված բնականաբար ծրագրեր, ֆինանսավորման աղբյուրներ, համայնքային բյուջեներ եւ օրենքով չարգելված այլ աղբյուրներ, բոլոր միջոցները պետքա ներդրվեն եւ դրանք իրենց արտացոլումը գտնեն համալիր եւ տարեկան ծրագրերում։ Ինչ վերաբերում է հաշմանդամություն ունեցող անձանց հաշմանդամություն ճանաչելու գործընթացին, այսինքն բժշկասոցիալական փորձակնությանը, մենք
նախապատրաստել ենք, ես նշեցի, մեծ փաթեթ, որոնցով ամբողջությամբ այդ գործընթացը վերակառուցում ենք, եւ պայմանավորվել ենք նաեւ հանձնաժողովի հետ, որ հաջորդ փուլում օրենք ենք բերելու, այսինքն դա կարգավորել ենք օրենքով այդ ամբողջ գործընթացը։ Այժմ հաշմանդամություն ունեցող անձանց սոցիալական ներառման մասին օրենքը ամբողջությամբ լիարժեք ապահովելու է հաշմանդամություն ունեցող անձանց համար հավասարության հարցերի ապահովումը։ Թողնում ենք ուժի մեջ գործող օրենքի 3 հոդվածներ, որոնք բժշկա սոցիալական փորձակնության են վերաբերում, կառավարության որոշումներով կանոնակարգելով այս գործընթացները, իրականացնելով այն անհրաժեշտ փոփոխությունները, որ մենք անցում ենք կատարում կենսագործունեության սահմանափակումների հիման վրա, նոր մեթոդաբանությամբ, նաև կարիքների գնահատման հիման վրա հաշմանդամության ճանաչման գործընթացին, դրանից հետո մենք ունենալու ենք ամբողջությամբ լիարժեք ձևավորված նաև օրենսդրական նախաձեռնություն, որը ներկայացնելու ենք ազգային ժողովի դատին։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանրապես թվաքանակի հետ կապված հարցերին, խնդիրը վերաբերում է նրան, որ մենք ունեցել ենք 205,000 հաշմանդամություն ունեցող անձ, եւ նախորդ տարվա ընթացքում իրականացված հստակեցումների արդյունքում, երբ հստակ ամրագրել ենք հաշմանդամություն ունենալը, հիվանդություն ունենալու տարանջատելու սկզբունքը, եւ հստակեցրել ենք նաեւ, թե ինչպիսի փորձակնությունների արդյունքում են ճանաչում հաշմանդամություն ունեցող անձ, մենք ունեցել ենք նվազում հաշմանդամություն ունեցող անձանց, հիմնականում երրորդ խմբի հաշմանդամություն ունեցող անձանց մասով, եւ թվականակը կազմել է 193,000։